Հայաստանի քրեական օրենսգիրքը սահմանում է ինչ է կոռուպցիան, որի մեջ մտնում են կաշառք տալը, կաշառքի միջնորդությունը, ակնհայտ անարդար դատավճիռ, վճիռ կամ դատական այլ ակտ կայացնելը, իշխանությունը չարաշահելը, իշխանազանցությունը կամ իշխանության անգործությունը եւ այսպես 31 կետ։ Վազգենը Հայաստանի բնակիչների 86%-ի նման կաշառք վերցնելն անընդունելի է համարում եւ 82%-ի նման կաշառք տալը, ծառայության կամ վերաբերմունքի համար նվեր տալը եւս համարում է անընդունելի։ 2011-ին Հայաստանի բնակիչների միայն 6%-ն է ասել, որ կաշառք է տվել։ Ադրբեջանում կաշառք է տվել բնակչության մոտ 30%-ը, իսկ Վրաստանում 0.2%-ը։ Հայաստանում յուրաքանչյուր 5 բնակչից 2-ը կարծում է, որ բժշկական օգնություն ստանալու համար այս կամ այն չափով ընդունելի է կաշառք տալը։ 74%-ի համար անընդունելի է կաշառք տալը հանրային կրթություն ստանալու համար, սակայն ըստ կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի 2010-2011 թվականներին Հայաստանում ամենակոռումպացվածը հենց կրթական համակարգն է եղել։ Նույն 2011 թվականին կոռուպցիայի ընկալման համաշխարհային հետազոտության համաձայն Հայաստանը հանրային սեկտորի կոռուպցիայի մակարդակով դասվել է ամենակոռումպացված երկրների շարքը։ Մենք ավելին ենք արժանի։